Վարձում քմերն է, տղերքը չկան։ Տղերքն ավելի բարձրում մնացին, դիպան աստղերին, աստղերը հանգան, ու մրմուրկսվեց մեր ցամաքացին։ Շահեցիր երկիր, թե կործրեցիր, Վարձում քմերն է, տղերքը չկան։ Ձեր կյանքի հաշվին ո՞նց եմ ապրելու մորթապաշտ օրս կինով զրահած։ Ու մտնած հոգուս փչակները խուլ, ո՞նց բացեմ խին դունվագի առաջ, անուններ չտամ, սուրբ են բոլորն էլ, իմ բղծությունն եմ առավելցում, ըստիք հոգսերի մեջ եմ մոլորել իմ փուչ անցյալն ու գալիքն անխոստում, ինչ որ կրակ կար, համով ինքնաբորբ, աստվածա արև ավանդին հլու, ես այդ կրակի հաճությանը խորդ, ձեր կյանքի հաշվին ո՞նց եմ ապրելու։ Հողը չեմ տեսել, ցավը չեմ կիսել, չեմ դարձել զոհ քո հաղթության համար, ոչ էլ կոչեր են շուրթիցս հոսել հեղափոխական հարթագիտ հարմար, որ իմն ես դու, որ քոնն եմ ես, սատանաները չեն հասկանալու, բայց պիտի կանգնեն խոնար հարցի պես քո դեմ շանթահար հայացքի թելու։ Լույս մամիկներիդ պայծառ աչքերին շղարշ է դառնում ջուրը դառնաղի, դեռ ծավալվում է քո քղանցքներին տուր ու դմփոցը դիվային խաղի, ու որ իմն ես դու, որ քոնն եմ ես, ու իմ արյունը քեզ սպեղանի, դեռ պիտի փարվի Տիգրան Մեծի պես զորավոր շունչը մայր Հայաստանի։